Սիրելի ներս ոխ չույի, իմ շատ սիրելի բարեկամներ։ Շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին, շնորհակալ եմ, որ բաժանորդագրվում եք, հավանում եք, պատրաստում եք իմ բաղադրատոմսերով, վերջերս ավելի ու ավելի առատ նկարներ եմ ստանում, պատկերացեք չեմ էլ հասցնում արդեն մեկնաբանությունների պատասխանել, բայց միևնույնն է պատասխանում եմ շաբաթվա վերջում, ես տրամադրում եմ մի քանի ժամ ու բոլորին պատասխանում եմ։ Վերջապես պատրաստում ենք ալադիներ, որ իմանաք, որքան ժամանակ է ծրագրավորում եմ պատրաստել, բայց հերթը չի հասնում։ Այսօր դրա հերթն էլ հասավ, սիրելիներս, պատրաստում ենք ալադիներ, գեղեցիկ, համեղ, փափուկ, ինչպես է լինում, տոնական ալադիներ։ Հիմա ինչ է մեզ անհրաժեշտ։ Մածուն, թթվասեր, որը ցանկանում եք, ոչ մի տարբերություն էլ չկա։ Այլոր ենք օգտագործելու ձու, բուսայուղ, աղ, սոդա և շաքարավազ, քիչ բաղադրատոմսի բաղադրիչներով պատրաստելու ենք համեղ ալադիներ։ Սիրելիներս, մածունը ես վերցրել եմ 0.5 լիտր, 500 գրամ մածուն ունենք, օգտագործելու ենք 2 ձու։ Հենց միանգամից ես ավելացնում եմ։ Հիմա սա կարազնացնեմ, հետո էլի կօգտագործենք, որպեսզի խառնելու համար հարմար լինի։ Մի լավ պետք է խառնենք, ձուն և մածունը պետք է լավ գեղեցիկ զանգված ստանանք։ Այսպիսի զանգված պետք է ստանանք, մի քիչ, շատ քիչ աղ ենք անելու, այսպես։ Շաքարավազը ընկանելու, շաքարավազի չափը կախված է նրանից, թե դուք ինչպես եք սիրում, քաղցր եք սիրում, թե սովորական, ես ավելացնելու եմ 2 ճաշի գտա շաքարավազ, շատ քաղցը չեմ անելու, որովհետև հետո է երեսին շաքարի փոշի եք ցանելու, ինչպես իմ ավանդույթն է, այսպես ասած, ես շատ եմ սիրում, երբ շաքարի փոշի եք ցանում, սա էլ ենք մի լավ խառնում, 2 ճաշի գթալի չափով էլ ձեթ ենք ավելացնում, անհոտ, այսպես, սա պարտադիր պայման չէ, կարող եք նաև չավելացնել, բայց մեր խմորին ավելի փափկություն, ավելի էլաստիկություն գտա, ավելի լավ կստացվի, սա էլ այսպես, հիմա կողքենք դնում, այստեղ ունեմ ալյուր, սիրելիներս, մոտավորապես 400-450 գրամ ալյուր է անհրաժեշտ, կախված է ձեր ալյուրի տեսակից, կախված է, որ երկրում մեկ ապրում։ Վերջերս իմ հետևորդներից մեկը Ամերիկայում ասեց, որ ռուլետի համար, իմ ռուլետով բաղադրատոմսը, վերջի ռուլետի բաղադրատոմսի համար 90 գրամի փոխարեն 250 գրամ ալյուր է օգտագործել, ես նույնիսկ զարմանում եմ ինչպես է ստացվել այդպես, դա արդեն զարմանալի է, ես ալյուրի վրա ավելացրեցի վանիլին, ավելացնում ենք 0.5 թեյի գթալ սոդա, շատ չենք անում, որովհետև ավելի շուտ ես այդպես չեմ սիրում շատ սոդա, որովհետև սոդայի համը ինձ դուր չի գալիս, այսքան մածունին այսքանն էլ բավական է, վերջ հիմա սա մի լավ կխառնենք, հիմա ալյուրը քիչ-քիչ ավելացնելու ենք, ես մաղի միջոցով եմ անցկացնում, որպեսզի նախ թթվացնող հարը ստանա և սոդան և ալյուրը լավ բաշխվեն, քիչ-քիչ կմաղենք ու կավելացնենք, կխառնենք։ Այսպիսի խմոր պետք է ստանանք, տեսեք, թանձրությունը այսպիսին պետք է լինի, ոչ ջրիկ, ոչ շատ թանձր վիճակում։ Ես հիմա խոհարարական տոպրակի մեջ կլցնեմ ամբողջ խմորը, որպեսի ավելի հեշտ լինի տապակելու ժամանակ, դուք էլ այդպես արեք, եթե չունեք խոհարարական տոպրակ, շատ հեշտ է հենց սովորական խոհանոցային տոպրակի մեջ։ Այսպիսի տեստ պետք է ունենա սիրելիներս, ես հիմա մի քիչ ձեթ կլցնեմ, շատ պետք չէ, այսքան տեսեք մոտիկից հիմա տարած է, երբ արդեն բավականին տաք վիճակում լինի, պետք է կրակը մի քիչ ցածրացնենք, որպեսի չվառեք, և հետո արդեն չափը դուք եք ընտրում, թե ինչ չափով ենք տապակելու, 2 կողմից տապակելու ենք, ոսկեգույն գեղեցիկ երանգ պետք է ստանանք, այ հիմա ընթացքը դուք կտեսնեք։
Պատրաստելուց պարտադիր երեսը ծածկում ենք։ Ցածր կրակ ենք ապահովում, երեսը ծածկում ենք, որպեսզի ճնշման ազդեցության տակ ինքը մի քիչ գոնե բարձրանա ու մեջը հում չմնա, լավ պատրաստվի։ Շատ շուտ ենք կարմրում, ուշադիր կլինեք, որպեսզի չվարենք սիրելիներս։ Հիմա ես արդեն մեկ վարկյան էլ համբերում ենք, այ տեսեք, երևում է, որ արդեն կարմրում են։ Տեսնում եք իրենց պղպջակները, այդպես հասկանում ենք, որ արդեն պատրաստ է ու շրջում ենք։ Մեր ալաջիները պատրաստ են, ասում եմ մի կտոր բան ենք պատրաստում, ամբողջ խոհանոցը դեթի հոտ է ընգնում, այն դրա համար չեմ սիրում տապակել ինչ-որ մի բան, որովհետև հոտը տարածում է, բայց ալաջինը շատ ենք սիրում, այնպես որ մեկ-մեկ կարելի է, այն դրա համար է միշտ ձգձգում են, երբ պատրաստեմ, սիրելիներս ամենակարևոր բանը, որ ես շատ եմ սիրում, շաքարի փոշից անել, իհարկե ամբողջությամբ այն շաքարի փոշիով չի պատվի, որովհետև իրար վրա է դասավորված, բայց մատուցելուց կարելի է հենց շաքարի փոշից անել, նուտելայով, մուրաբաներով, ջեմերով, ինչպես ցանկանում եք, դուք ինչպես սիրում եք։ Դե ինչ, վերջացրեցինք նաև այսօրվա գեղեցիկ տեսանյութը, հուսով եմ դուք երկը պատրաստեք, հիշեք ալյուրի չափը չարաշահել, դուք թանձրությունը արդեն տեսակ ինչպիսին էր, եթե դուք արդեն նկատում եք, որ այդ թանձրությունը ձեզ բավարարում է, ալյուր մի ավելացեք, որպեսի հետո չասեք, թանձր եղավ, ջրիկ եղավ, կամ էլ լավ չստացվեց, բայց ես հույսում եմ, որ լավ է ստացվելու։ Սիրելիները, շնորհակալ եմ, որ դիտեցիք, ես կփորձեմ, ձեզ կասեմ համ ինչպիսին է, ես օրինակ շատ եմ սիրում, բայց ափսոս չեմ կարողանում շատ ուտել։ Այսքանով, այս մեկով ես կբավարարվեմ ու ձեզ կասեմ, կհանդիպենք 100-րդ տեսանյութին։ Ունտիր, թեթև է շատ համեղ է։